Եթերում լուրերի կիրակնորյա թողարկումն է, ես Արա Աբրամյանն եմ, բարի երեկո։ Միասին փորձելու ենք ամփոփել անցնող շաբաթվա կարևոր իրադարձություններն ու ուշագրավ զարգացումները։ Եվ այսպես պարզվեց, որ Հայաստանը չի մասնակցելու հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակում օգոստոսի 14-ից 16-ը Նովոսիբիրսկում անցկացվելիք COBALT 2024, իսկ սեպտեմբերի 3-ից 15-ը Ղրղստանում կանալիք փոխգործակցություն 2024 հրամանատարաշտաբային զորավարժություններին, թե ինչ պատճառով հայտնի չէ։ Հայկական կողմը պարզապես տեղեկացրել է, որ զորավարժություններին մասնակցություն չի նախատեսում, նշված է ՀԱՊ մամուլի ծառայության հաղորդակցության մեջ, այլ մանրամասներ ևս չեն հաղորդվում։ Թեմային անդրադարձել է իմ գործընկեր Դիանա Դավթյանը։ Քաղաքական դեմարշ, թե ռազմավարական քայլ։ Հայաստանը չի մասնակցի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակում օգոստոսի 14-ից 16-ը Նովոսիբիրսկում անցկացվելիք COBALT 2024, իսկ սեպտեմբերի 3-ից 15-ն էլ Ղրղստանում կայանալիք փոխգործակցություն 2024 հրամանատարաշտաբային զորավարժություններին։ Ես կարծում եմ, ոչ դեմարսի հետ գործում ենք եւ ոչ էլ այդպիսի ռազմավարական եզրահանգումների տեղիք տվող իրավիճակի, այլ գործ ունենք այն ճգնաժամի հետ, որ ընթացի աշխարհակաղակական և նաև ռեգիոնալ իրողությունների բերումով ձևավորվել է Հայաստան ՀԱՊ փոխհարաբերությունում և ամենևին նոր չէ այն դրսևորումը, որ մենք տեսնում ենք տվյալ զորավարժությունների առումով։ Հայաստանը արդեն բավական երկար ժամանակ հայտարարել է, որ այսպես ասած սառեցրել է իր անդամությունը ՀԱՊ-ին։ Եվ սա բնականաբար արդեն որևէ զարմանքի տեղի չպետք է տա, թե ինչու Հայաստանը չի մասնակցում ՀԱՊ զորավարժություններին։ Բայց կրկնեմ, այստեղ ես կարծում եմ խնդիրը ավելի շատ, այսպես ասենք, օպերատիվ մարտավարական է, քան ռազմավարական։ Քաղաքագետի համոզմամբ Հայաստանը ՀԱՊ-ից դուրս գալու պատեհ առիթներ ունեցել է, սակայն այդ քայլին չի դիմել։ Իսկ գործող աշխարհակարգի փլուզման այժմյան ժամանակաշրջանում տեղի են ունենում աշխարհակաղակական գլոբալ վերափոխումներ։ Նոր աշխարհակարգի ձևավորման ընթացիկ այս պայքարում ռազմավարական նշանակության հարցերը կարող են որոշակիանալ միայն այն ժամանակ, երբ կուրվագծվեն նոր աշխարհակարգի ճարտարապետության հիմնասյուները։ Քանի դեռ մենք գործ ունենք գեղատի փլուզման պրոցեսի հետ, բնականաբար արդեն մնացյալ հարցերը այստեղ ստանում են օպերատիվ մարտավարական ռեժիմ, այդ թվում նաև Հայաստան ՀԱՊ փոխհարաբերության այս ճգնաժամային շրջափուլը։ Ըստ այսմ, կարող ենք արդյոք եզրակացնել, որ աշխարհակաղակական ստեղծված իրավիճակում ՀԱՊ-ից դուրս գալը Հայաստանի համար ռիսկային կամ վտանգավոր քայլ է։ Հարցը վտանգավոր լինելը չէ, ես կարծեմ այսօր Հայաստանի որոշումները պետք է առավելագույնս կառուցված լինեն հետևյալ տրամաբանության վրա։ Մենք այդ որոշումներով ինչ հարց ենք լուծում տվյալ պահին մեզ համար, որովհետև մենք այնքան հարցեր եւ մարտահրավերներ ունենք, որ մեզ ցանկացած որոշում պետք է լինի ուղղված հենց դրան։ Մենք չգիտենք ինչպիսի աշխարհի հետ ենք գործ ունենալու։ Բաղ այդ նույն ՀԱՊ-ի երկրները կարող է Հայաստանի հետ ունենան այնպիսի շահերի ընդհանրություն, որ դա հնարավորություն տա ինչ որ ուղղությամբ բավական արդյունավետ աշխատանքի։ Այս համատեքստում, սակայն, հատկանշական է, որ Երևանը թեպետ դե յուրե շարունակում է լինել ռազմաքաղաքական այս կառույցի անդամ, բայց դե ֆակտո տևական ժամանակ է, ինչ սառեցրել է նրա հետ գործակցությունը։ Հայաստանի նկատմամբ ՀԱՊ կանդամ պետությունների ամորֆությունը կամ շատ դեպքերում նաև որդեգրված կողմնակալ քաղաքականությունը պաշտոնական Երևանին միթե չի տալիս վճռական քայլեր ձեռնարկելու լուրջ հիմքեր։ Զորօրինակ կառույցի ղեկավարությունը առ այսօր չի հստակեցրել Հայաստանում ՀԱՊ պատասխանատվության գոտին։ Առայժմ դժվար է գործ ունենալ ռազմավարական որոշումների հետ, որովհետև մենք դեռ միջազգային անվտանգության համակարգի փլուզման պրոցեսում ենք։ Մենք չգիտենք ինչպիսի նոր համակարգեր են ձևավորվելու, մենք չգիտենք ինչպիսի նոր բլոկներ են ձևավորվելու, եղած բլոկային տրամաբանությունները ինչպիսի տրանսֆորմացիայի են ենթարկվելու։ Ես ենթադրում եմ, որ սա է պատճառը, որ Հայաստանը առայժմ չի գնում որևէ դեկումնային որոշման ՀԱՊ-ի անդամության առընչության, որովհետև գլխավոր խնդիրը պետք է լինի ոչ թե այն, թե մենք ինչ ենք անում ՀԱՊ-ում, այն մենք ինչ հարց ենք լուծում ՀԱՊ-ից դուրս գալով եւ ինչ ենք անում դրանից հետո։ Այսինքն մեր ՀԱՊ-ից դուրս գալը պետք է հարց լուծի և ոչ թե ընդհանրը լինի հետևյալ տրամաբանության մեջ, քանի որ կա ճգնաժամ ՀԱՊ-ի հետ հարաբերություններում, մենք այն ինչ ենք անում այստեղ։
Մենք հապկում ունենք ձայն, վաղը կարող է ձայնը մեծ անհրաժեշտ լինի մեր շահերը պաշտպանելու հենց նույն հապկի անդամ երկրների հետ ունեցած տարբեր խնդիրների կամ տարաձայնությունների համատեքստում։ Վերադառնանք զորավարժություններին։ Ինչպես նշված է ՀԱՊԿ հաղորդագրության մեջ, հայկական կողմը պարզապես տեղեկացրել է, որ դրանց մասնակցություն չի նախատեսում։ Հարկ է նկատել, որ ՀԱՊԿ ղեկավարությունը Երևանի այս որոշումը դեռևս չի մեկնաբանել։ Փոխարենը ռուս քաղաքագետ Ստանիսլավ Տարասովն է Հայաստանին կարծես սպառնում նոր պատերազմով։ Մինչև այդ էլ Հայաստանը հրաժարվել էր Ադրբեջանի հետ երկխոսության մեջ Ռուսաստանի միջնորդությունից։ Հետևաբար, ՀԱՊԿ զորավարժություններին մասնակցելուց հրաժարվելու նրա այս որոշումը նշանակում է լարվածության նոր փուլ։ Բաքուն շարունակում է ճնշում գործադրել Երևանի վրա, որպեսզի վերջինս ընդունի խաղաղ կարգավորման իր պայմանները։ Մինչև այս Բաքուն վճռական էսկալացիայից զերծեր մնում միայն ՀԱՊԿ-ի միջնորդության սպառնալիքով։ Հիմա այդ փաստարկը այլևս վերանում է։ Սրանից զատ Տարասովը դժգոհում է նաև այն բանից, որ մեր պետությունը փորձում է դիվերսիֆիկացնել իր արտաքին անվտանգության ուղիները։ Նրա խոսքով Հայաստանի այս կեցվածքը սկսում է վերածվել սեփական անվտանգության ապահովման ռազմավարության փոփոխության և արտաքին քաղաքական նոր առաջնահերթությունների բացահայտ ցուցադրման։ ՀԱՊԿ զորավարժություններին չմասնակցելը քաղաքականության լեզվով ասած կարելի է դիտարկել որպես արտաքին քաղաքական եւ ռազմական կապերի դիվերսիֆիկացման ձգտում։ Հայաստանը նաեւ բողոքում է ՀԱՊԿ պատասխանատվության գոտու մասին ըմբռնման բացակայությունից, դա իր համար անվանելով հիմնարար խնդիր։ Միևնույն ժամանակ այն ավելի ու ավելի է կենտրոնանում սեփական պաշտպանունակության ամրապնդման ու Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի այլ երկրների հետ երկկողմ ռազմական գործակցության զարգացման վրա։ Այս համատեքստում ուզում եմ ուշադրություն հրավիրել այն հանգամանքի վրա, որ միևնույն ժամանակ արևմուտքը, որը հանդես է գալիս մարտավարական գործընկերոջ, բայց ոչ ռազմավարական դաշնակցի դերում, չի ստանձնում Հայաստանի անվտանգության եւ նրա տարածքային ամբողջականության պահպանման երաշխավորի կարգավիճակ։ Հայաստանը հարաբերություններ չունի Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, խնդիրներ ունի Ռուսաստանի եւ Իրանի հետ։ Նա խրվել է աշխարհակաղակական իրավիճակում։ Այդ մասին են վկայում հենց Փաշինյանի խոսքերը, որը նախընտրում է բուրըն պատասխաններ ՀԱՊԿ անդամակցության վերաբերյալ։ Ուստի կարելի է ասել, որ Հայաստանը դուրս կգա ՀԱՊԿ-ից, ինչպես որ ՀԱՊԿ-ը Հայաստանից։ Տեսնենք, թե ինչ կլինի հետո։ Հիշեցնեմ, անցկացվելիք զորավարժություններին մասնակցելու են Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի եւ Տաջիկստանի ներքին գործերի նախարարությունների ծառայողները, ազգային գվարդիաները, հատուկ ծառայությունների եւ արտակարգ իրավիճակների նախարարությունների ներկայացուցիչները, ինչպես նաեւ ՀԱՊԿ քարտուղարության եւ Միացյալ Շտաբի օպերատիվ խմբերը։ Ըստ ՀԱՊԿ մամուլի ծառայության հաղորդագրության, առաջիկա այս զորավարժությունների ընթացքում մշակվելու են առաջադրանքներ նոր մարտավարական տեխնիկայի և մարտական փորձի ներդրմամբ։ Հարավային Կովկասի հարցերով ԵՄՀ-ի ներկայացուցիչի պաշտոնում աշխատանքն ավարտելուց հետո Տոևո Օկլարը ծավալուն հարցազրույց է տվել, որում անդրադարձել է նաև Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին։ Էստոնացի պաշտոնյան կարևորել է, որ խաղաղության գործընթացի մաս կազմի Արցախայերի վերադարձի հարցը, ինչին պաշտոնական Բաքուն արձագանքել է կրկին խեղաթյուրելով իրականությունը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև վերջնական խաղաղության պայմանագրի կնքման համար անհրաժեշտ է քաղաքական կամքի առկայություն։ Ջամ Նյուզի հետ զրույցում նման կարծիք է հայտնել Հարավային Կովկասի և Վրաստանի հարցերով ԵՄՀ հատուկ ներկայացուցիչ Տոևո Օկլարը։ Էստոնացի պաշտոնյան նշել է, որ իրեն հասած տեղեկությունների համաձայն Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի տեքստի մեծ մասն արդեն համաձայնեցված է։ Եվրոպական միությանը ոգևորում է այն փաստը, որ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներն ու ԱՄՆ պետքարտուղարը հանդիպել են այս տարվա հուլիսի 10-ին։ Ոգևորիչ է նաև այն, որ վերջին շրջանում խաղաղության պայմանագրի վերաբերյալ ինտենսիվ փոխանակումներ են տեղի ունենում։ Հարաբերությունների կարգավորման և խաղաղության պայմանագրի կնքման գործում Կլարի կարծիքով չափազանց կարևոր են հումանիտար հարցերը, առավելապես գերիների վերադարձն ու անհետ կորածների որոնողական աշխատանքները։ Խաղաղության գործընթացի մաս պետք է կազմի նաև Արցախահայերի վերադարձի հարցը։ Եվրամիության պաշտոնյան շեշտել է, Ադրբեջանը պարտավոր է ապահովել նրանց վերադարձը։ Ադրբեջանն այս առումով պարտավորություն ունի, որից, ինչպես ինձ է թվում, չի հրաժարվում։ Երբեմն այս համատեքստում բարձրացվում են այլ հարցեր, ինչպիսին է այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի հարցը։ Ինձ համար դրանք լիովին տարբեր հարցեր են, որոնք չեն կարող մեկ հարթության վրա դրվել։
Առաջինը Ղարաբաղցի հայերի իրենց նախնիների հայրենիք վերադարձին մղված աջակցությունն է, որն Ադրբեջանի պարտավորությունն է։ Երկրորդը Ադրբեջանի այլ մասերում, այդ թվում Բաքվում ապրած հայերի կամ Հայաստանում ապրած ադրբեջանցիների հարցն է։ Եվրամիության պաշտոնյան նաև ընդգծել է, որ Ադրբեջանում ապրած հայերի և Հայաստանում ապրած ադրբեջանցիների հակառակ ուղղություններով ազատ ելք ու մուտքի հարցը ևս պետք է քննարկվի, սակայն այն չի կարող նույն հարթության վրա դրվել Արցախի հայերի վերադարձի հարցի հետ։ Կլարի այս հայտարարությունները դուր չեն եկել Ադրբեջանին, Բաքուն դրանք մեկնաբանելուց զերծ չի մնացել և ինչպես միշտ այս անգամ էլ խեղաթյուրել է իրականությունը։ Կլարը Հարավային Կովկասի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչի պաշտոնը թողնելու նախորդային կրկին կողմնակալ վերաբերմունք է ցույց տվել և հերթական անգամ հարված հասցրել կառույցի հեղինակությանը, հայտարարել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը։ Մենք բազմիցս կոչ ենք արել հայերին մնալ իրենց տնեն, հետո հորդորել ենք վերադառնալ Ադրբեջանի ինքնիշխան տարածքներ, բայց հայերը մտադիր չեն վերադառնալ Ղարաբաղ, իսկ այդ մասին Տոյվո Կլարը քաջատեղյակ է։ Բաքվից նաև հայտարարել են, որ Ադրբեջանը հարգում է հայկական ցակում ունեցող բացառապես այն անձանց Ղարաբաղ վերադառնալու մտադրությունը, որոնք հարգում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Հայաստանում ԵՄ դիտորդական առաքելությունը պարեկությունը իրականացրել ներքին հանդում, գնահատելու Հայաստան-Ադրբեջան սահմանին հումանիտար և անվտանգային իրավիճակը։ Առաքելության ղեկավարը և թիմը հանդիպել են համայնքի ղեկավար Խաչատուր Բաղդասարյանի հետ։ Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Օլիվիե դե Կոտինին էլ անդրադառնալով ԵՄ դիտորդական առաքելության ներքին հանդ կատարած այցին կարծիք է հայտնել, որ եվրոպացի դիտորդների ներկայությունը վստահություն է ներշնչում համայնքի մեկուսացված և խոցելի բնակցությանը։ Այս մասին դեսպանը նշել է X-ի միկրոբլոգում կատարած գրառման մեջ, շեշտելով, որ Եվրոպական միության առաքելությունը շոշափելի ապացույցն է այն բանի, որ այդ բնակցությունը մոռացված չէ աշխարհի կողմից։ Հայաստանի արտգործնախարարությունից էլ պատասխանել են Ալիևի հատուկ հանձնարարություններով հանձնակատար Էլչին Ամիրբեկովի այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ հայտարարությանը։ Հավաստել, Երևանի ու Բաքվի փոխադարձ համաձայնությամբ խաղաղության համաձայնագրի նախագծից իսկապես հանվել է տարածաշրջանային հաղորդակցություններին վերաբերող հոդվածը։ Այնուամենայնիվ թեմային վերադարձ լինելու է, պնդում են կողմերը, միայն թե խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո։ Հայաստանի արտգործնախարարությունը պատասխանել է Ալիևի հատուկ հանձնարարություններով հանձնակատար Էլչին Ամիրբեկովի օրեր առաջ արած հայտարարությանը, թե Երևանի ու Բաքվի փոխադարձ համաձայնությամբ խաղաղության համաձայնագրի նախագծից հանվել է տարածաշրջանային հաղորդակցություններին վերաբերող հոդվածը։ Նա նշել է, որ այս հարցի վերաբերյալ կողմերը տարաձայնություններ ունեն։ Երբ խաղաղության պայմանագիրը կստորագրվի, երկու երկրները կվերադառնան բանակցությունների հենց այս հոդվածին՝ Ադրբեջանի և Նախիջևանի միջև հաղորդակցություն վերականգնելու, ընդունելի բանաձև գտնելու համար։ Մենք հասկացանք, որ մենք չենք կարող տեսանելի ապագայում ավարտին հասցնել խաղաղության համաձայնագիրը, եթե սահմանադրության խնդրից բացի ևս մեկ տարաձայնություն ունենանք։ Խոսքը հաղորդակցության ուղիների բացման մասին է։ Երբ խաղաղության պայմանագիրը ստորագրվի, երկու պատվիրակությունները կամ երկու երկրները կարող են վերսկսել քննարկումները, գտնելու իրենց համար ընդունելի բանաձև Ադրբեջանի և Նախիջևանի միջև հաղորդակցությունը վերաբացելու համար։ Հայաստանի արտգործնախարարությունից հավաստում են, Երևանի ու Բաքվի փոխադարձ համաձայնությամբ խաղաղության համաձայնագրի նախագծից իսկապես հանվել է տարածաշրջանային հաղորդակցություններին վերաբերող հոդվածը, բայց թեմային վերադառնալու են, քանի որ այս համաձայնությամբ հանդերձ հաղորդակցությունների ապաշրջափակումը շարունակում է մնալ խաղաղության և տնտեսական զարգացման Հայաստանի տեսլականի կարևոր մաս, արտացոլված խաղաղության խաչմերուկ ծրագրում, հիմնված ինքնիշխանության, իրավազորության, փոխադարձության ու հավասարության վրա։ Փաստորեն բանակցությունների ամենավիճահարույց հարցերից մեկի, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ, ժամանակավոր համաձայնություն կա, սակայն խաղաղությանը այս քայլով չենք մոտենում, քանի որ պաշտոնական Բաքուն շարունակում է պնդել, առանց Հայաստանի սահմանադրության փոփոխության, առավել հստակ, առանց մայր օրենքի ցանկախության հռչակագրի հիշատակումը հանելու, Երևանի հետ խաղաղության պայմանագիրը չի ստորագրի։ Ամիրբեկովն ինքն էլ է նույնը պնդել, ավելին՝ նշել, թե սահմանադրության հարցը այս պահին խաղաղության պայմանագրի կնքման միակ խոչընդոտն է։ Ամիրբեկովի հայտարարություններին և Ադրբեջանից պարբերաբար հնչող պահանջին, թե խաղաղություն հնարավոր է միայն սահմանադրության փոփոխությունից հետո, անդրադարձել է նաև Էկոնոմիկայի նախարարը։ Հայաստանը որևէ երկրի պահանջով սահմանադրություն չի փոխի, նշել է Պաշտոնյան։
Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցությունները շարունակվում են, որտեղ Հայաստանն ունի իր օրակարգը, որը էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանի խոսքով ադրբեջանական պահանջով միակողմանի փոփոխության չի ենթարկվելու։ Սա վերաբերում է նաեւ սահմանադրության փոփոխության պահանջին։ Հայաստանի Հանրապետությունը իս համանալությունը կարող է փոխել այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, սահմանադիրները այդպես կորոշեն։ Որևէ երկրի պահանջով Հայաստանի Հանրապետությունը իր սահմանություն չի փոխում։ Հայաստանի Հանրապետությունը փոխի իր սահմանադրությունը կամ չի փոխի իր սահմանադրությունը, դա Հայաստանի Հանրապետության ներքին գործն է եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի սահմանադիրի որոշելիքն է։ Նախարարը լրագրողների հետ զրույցում անդրադարձել է նաև վերջերս Ալիևի հատուկ հանձնարարություններով հանձնակատարի հայտարարությանը, թե Զանգեզուրի միջանցքին վերաբերող կետը փոխադարձ համաձայնությամբ հանվել է խաղաղության պայմանագրից։ Լրագրողները իշխանությանը մեղադրել են ոչ թափանցիկ աշխատելավոճի համար, քանի որ այս մասին լուրը հայ ժողովուրդը ադրբեջանցի պաշտոնյայից է իմացել։ Նախարարը հակադարձել է. «Իշխանությունը բավարար բաց և թափանցիկ է աշխատում, ինչի շնորհիվ հայ ժողովուրդը ժամանակին բոլոր տեղեկությունները ստանում է»։ Պապոյանին հարցրել են նաև Լարսի այլընտրանքային ճանապարհի ստեղծման մասին։ Չնայած վերջին օրերին Լարսի անցակետում կրկին կուտակումներ են, այլընտրանքային ճանապարհի ստեղծման անհրաժեշտություն չկա, վստահեցնում է նախարարը։ Մեր տնտեսվարողները շարունակում են օգտվել այդ ճանապարհից եւ շարունակում են համարել այդ ճանապարհը թեկուզ հերթերի միջոցով ավելի նախընտրելի եւ այսպես ասեմ, այդ հերթերը իմ կարծիքով արգելի լրացուցիչներ առաջիկայում Ինչ վերաբերում է Չորնավահանգստին, Պապոյանը նշել է, ըստ ուսումնասիրությունների, որոշակի պայմանների արկայության պարագայում այդ նախագիծն արդյունավետ է, որոշակի պայմանների դեպքում ոչ։ Բնականաբար մենք հետևում ենք գործընթացների, եթե այդպեսի այն պահին, երբ որ մենք համարենք, որ նպատակահարմար է արդեն մտնել այդ գործընթացի մեջ կմտնենք, քանի դեռ ոչ չէ։ Կառավարության շենքի մոտ նախարարին միայն լրագրողները չէին սպասում, բողոքով այստեղ էին հավաքվել Արագածոտնի մարզի Վարդենուտ գյուղի բնակիչները, նրանք համարժեք փոխհատուցում են պահանջում հանրային գերակա շահ ճանաչված իրենց հողերի համար։ Այդ հողերը 2023 թվականի մարտին կառավարության որոշմամբ հատկացվել են ՌԻԴ ընկերությանը, ամառային եւ ձմեռային զբոսաշրջային, լեռնադահուկային, էկոգյուղատնտեսական արտադրության կետերի ստեղծման եւ ջրամբարի կառուցման նպատակով։ Ներդրող ընկերության առաջարկած փոխհատուցման չափից դժգոհ ցուցարարներին լսել է էկոնոմիկայի նախարարը եւ վստահեցրել, եւս մեկ անգամ կհանդիպեն տնտեսվարողի հետ եւ կփորձեն հարցին լուծում տալ։ Մեզ համար որպես կառավարություն այս ծրագիրը ինչի համար է կարևոր։ Մենակ այստեղ հարցը այն չի, որ Հայաստանում օրինակ այսքան տարվա ընթացքում տեղի կունենա այսքան 100 միլիոն դոլար ներդրում։ Ինքը կարևոր է նաև նրա համար, որ մենք տեսնում ենք հնարավորություն, որ դուք ձեր երեխաները բարձր աշխատավարձով կունենան հնարավորություն։ Պապոյանը խոստացել է, որ էկոնոմիկայի նախարարությունը կդառնա հարթակ գյուղացիների եւ ներդրողների միջև հանդիպումների եւ բանակցությունների համար։ Շարունակում ենք թողարկումը։ Բաքվում կայացել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Կողմերը անդրադարձել են տարածաշրջանային խնդիրներին, քննարկել ստեղծված իրավիճակը։ Շոյգուն Բաքու է մեկնել Թեհրանից, որտեղ գտնվում էր իրանցի գործընկերոջ հրավերով։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը Իրանում էլ հանդիպել է նորընտի նախագահին եւ վերահաստատել Իրանն ու Ռուսաստանը առանցքային եւ ռազմավարական դաշնակիցներ են տարածաշրջանում։ Թեհրանից անմիջապես հետո Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն մեկնեց Բաքու։ Ըստ լրատվամիջոցներում տարածված տեղեկությունների Շոյգուի Բաքու այցը նախազգուշական է։ Շոյգուն գնաց Ադրբեջան զգուշացնելու, որ Իրանի դեմ Իսրայելի որևէ գործողության Ալիևը չպիտի միջամտի։ Չնայած այս վերլուծություններին ոչ Բաքուն, ոչ Մոսկվան մանրամասներ չհայտարարեցին մերձավոր արևելքում հարկալարվածության մասին քննարկումների մասին։ Փոխարենը հրապարակվեց զրույցային հատվածը, որում Ալիևն ու Շոյգուն բարձր են գնահատում երկկողմ հարաբերությունները։ Մեր երկրների միջև անվտանգության, տրանսպորտի, էներգետիկայի, ռազմատեխնիկական և հումանիտար ոլորտներում գործակցության վերաբերյալ ստորագրված փաստաթղթերը վկայում են հարաբերությունների բարձր մակարդակի և զարգացման հաջող ընթացքի մասին։ Ալիևն իր հերթին նշել է, որ Ադրբեջանի և Ռուսաստանի հարաբերություններն օրինակ են որոշ հարևան պետությունների համար, ավելին դա գնահատել է որպես հարավային Կովկասում և ավելի լայն տարածաշրջանում անվտանգության կարևոր գործոն։ Շոյգուն և Ալիևը տարածաշրջանը քննարկելիս անդրադարձել են հայ-ադրբեջանական հարաբերություններին, քննարկել 3 գումարած 3 ձևաչափով գործակցության հեռանկարները։ Ռուսաստանն աջակցում է Ադրբեջանի
Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Երկկողմ գործակցության օրակարգում շատ կարևոր հարցեր են, որոնք հաջողությամբ լուծվելու են։ Շոյգուն Հյուսիս-Հարավմիջանցքի ստեղծումն է մեջբերել շեշտելով, այս առումով երրակողմ սկզբունքով մեծ աշխատանք է կատարվել։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն կառավարության նիստում հայտարարել է, որ Իսրայելը արդեն բազմաճակատ պատերազմի մեջ է Իրանի և աջակիցների հետ։ Հնարավոր լայնածավալ պատերազմի մասին կանխատեսումներ արել են տարբեր գերտերություններ, այդ թվում նաև Միացյալ Նահանգները։ Հեզբոլլահը կրկին հրթիռակոծել է Իսրայելի հյուսիսը և կրկին ստացել պատասխան հարվածներ։ Իսրայելի պաշտպանության նախարարությունը հաղորդում է մի քանի տասնյակ հրթիռների մասին, դրանց մեծ մասը որսացել է հակաօդային պաշտպանության համակարգը։ Մյուսներն ընկել են չբնակեցված վայրերում։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է, որ իր զինված ուժերը պատասխանել են հրթիռակոծելով հարավային Լիբանանը։ Օրեր շարունակ այս փոխադարձ հարձակումները դեռ լայնածավալ պատերազմի չեն վերաճել, սակայն դրա նախադրյալները կան, պնդում են գերտերությունների հետախուզական աղբյուրները։ Ընդ որում, ըստ վերլուծությունների, Լիբանանին կմիանա նաև Իրանը, լուծելու համասխմբավորման քաղաքական առաջնորդի սպանության վրեժը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն այսօր կառավարության նիստում հայտարարել է, որ Իսրայելը արդեն բազմաճակատ պատերազմի մեջ է Իրանի և աջակիցների հետ։ Եթե մինչ այս Իրանի և Լիբանանի հարձակման մասին կանխատեսումները ոչ ուղղակի էին արվում, ապա այսօր արդեն դրա մասին բացահայտ խոսել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Նա Կիրակի մեծ յոթնյակի երկրների իր գործընկերներին ասել է, որ Իրանի և Հզբոլլահի հարձակումը Իսրայելի վրա կարող է սկսվել նույնիսկ երկու շաբթի։ Բլինքենը հատուկ տեսակոնֆերանս է հրավիրել մերձավոր դաշնակիցների հետ քննարկել, ինչպես կարող են Իրանի և Հզբոլլահի վրա դիվանագիտական ճնշում գործադրել, որպեսզի նվազագույնի հասցվի պատերազմի ռիսկը։ Բլինքենը վստահեցրել է, որ մերձավոր արևելք ուղարկվող ԱՄՆ լրացուցիչ ռազմական ուժերը պաշտպանության, ոչ թե հարձակման համար են։ Միացյալ Նահանգների և Իսրայելի պաշտպանական գերատեսչությունների ներկայացուցիչներն են հեռախոսով զրուցել, քննարկել են իրավիճակը մերձավոր արևելքում։ Ըստ Պենտագոնի, Լոյդ Օստինը անկեղծ աջակցություն է հայտնել Իսրայելի անվտանգությանը Իրանից, Հեզբոլլահից, Հութիներից և այլ խմբավորումներից ինքնապաշտպանվելու իրավունքին։ Իրավիճակի լրջության մասին են վկայում բարձրաստիճան այցերը պատերազմի պատրաստվող երկրներ։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն աշխատանքային այցով ժամանել է Իրան։ Շոյգուն Թեհրանում բանակցություններ կվարի Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Ակբար Ահմադյանի և Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մոհամադ Բաղերիի հետ։ Գործակալությունը նշում է, որ Շոյգուին կընդունի նաև Իրանի նորընտիր նախագահ Մասուդ Փեզեշկյանը։ Իրան է ժամանել նաև Հորդանանի արտաքին գործերի նախարարը, օրակարգում կրկին տարածաշրջանային զարգացումներն են։ Իրանցի բարձրաստիճան պաշտոնյաները նաև կհանդիպեն Իսլամական Հանրապետության տարածաշրջանային դաշնակիցների հետ, քննարկելու այն քայլերը, որ կարող են ձեռնարկվել Իսրայելի դեմ Համասի առաջնորդի սպանությանն ի պատասխան։ Այս մասին էլ հաղորդում է Reuters-ը, վկայակոչելով իր միանգամից 5 աղբյուրներին։ Գործակալության տեղեկություններով հանդիպմանը կմասնակցեն Եմենում, Լիբանանում և Իրաքում գործող Իրանամետ խմբավորումների ներկայացուցիչները։ Մինչև Իրանն ու Լիբանանը հստակեցնում են հարցակվել թե ոչ, եթե հարցակվել, ապա ինչ ձևաչափով, Իսրայելը վստահեցնում է, պատրաստ է իրադարձությունների ցանկացած զարգացման, և պաշտպանական, և հարցակողական։ Իրանա-իսրայելական և իսրայելա-պաղեստինյան արճակատման դրա հետևանքով վերցավոր արևելքում ստեղծված պայթյունավտանգ իրավիճակի ու տարածաշրջանի վրա հնարավոր ազդեցության վերաբերյալ իմ գործընկեր Դիանա Դավթյանը զրուցել է իրանագետ Էդվարդ Մերուջանյանի հետ։ Այս համատեքստում իրանագետը խոսել է նաև հատկապես Հայաստանին առնչվող ռիսկերի և սպառնալիքների մասին, եթե իհարկե պաշտոնական Երևանը այս առումով որդեգրի արտաքին սխալ քաղաքականություն։ Մանրամասները տեսանյութում։ Մերձավոր արևելքում ստեղծված պայթյունավտանգ իրավիճակը համաշխարհային երրորդ պատերազմի վերածվելու վտանգ առայժմ չունի, կարծում է իրանագետ Էդվարդ Բերուջանյանը։ Ըստ իրանագետի, իրանա-իսրայելական, իսկ մինչև այս էլ իսրայելա-պաղեստինյան արճակատումը կրելու է լոկալ բնույթ։ Կողմերի միջև առկա գերլարված հարաբերությունները նա մեկնաբանում է նախ Իրանի դիտանկյունից։ Սա նախադեպում էր, այսինքն Հեզբոլլահը այնպես չի, որ առաջին անգամ է մասնակցում և ուղիղ հարվածներ է հասցնում Իսրայելին։ Կարծում եմ, որ Իրանը նախ և առաջ ճշտումներ է անում տարածաշրջանի երկրներից, թե ինչպիսի դիրքորոշում և դիրքավորում կմբռնեն հենց տարածաշրջանի իսլամական պետությունները, այսօր էլ հենց Իրանի
ԱԳՆ-ի խոսնակը հայտարարեց, որ չորեքշաբթի օրը տեղի ունենալու իսլամական հենց համագործակցության կազմակերպության արտակարգ նիստը Ջեդայում, Ջեդան Սաուդյան Արաբիայում է, եւ կարծես դեռևս Իրանը հարվածներ չի հասցնել Իսրայելին, եւ այս լարվածությունը մի քանի օր եւս կշարունակվի, մինչեւ Իրանը արդեն հստակ միջազգային հանրությունից եւ իսլամական պետություններից ճշտումներ չանի եւ չհասկանա, թե ինչպիսի դիրքորոշում նրանք ունեն։ Եվ եթե հետևենք նաեւ Միրզաոր Արմենյան տարբեր կարևոր քաղաքացիների հայտարարություններին, ապա նկատելի է, որ բոլորն էլ արդեն սպասողական դիշկում են գտնվում եւ սպասում են, որ Իրանը արդեն երկրորդ անգամ ուղիղ հարվածներ կարող է հասցնել Իսրայելին։ Ապա նաեւ Իսրայելի որդեգրած արտաքին քաղաքականության համատեքստում կարծում եմ, որ Իսրայելը փորձում է Իրանի ներքաշել ուղիղ ռազմական գործողությունների մեջ, քանի որ հենց Համասը եւ Հեզբոլահը մաս են կազմում Իրանի հենց պրոքսի ուժերի, եւ կարծես այնուամենայնիվ Իրանը ոչ ուղղակի մասնակցություն ունենում էր Գազայի պատերազմին, եւ Իսրայելի նպատակը արդեն այստեղ ակնհայտ է, որ ցույց է տալու, որ Իրանը ուղիղ մասնակցություն ունի պատերազմին, եւ կարծում եմ, որ Իսրայելը ամեն ինչ անելու է Իրանին ներքաշելու այդ մեծահոր արևելյան նոր լարվածության մեջ։ Այս էսկալացիան հնարավոր ինչ ազդեցություն կունենա մեր տարածաշրջանի վրա, չէ՞ որ գործողությունների կիզակետում է հենց անմիջական հարևան Իրանի իսլամական հանրապետությունը։ Եթե հաշվի առնենք ամբողջ համաշխարհային զարգացումները, ապա Ուկրաինայի պատերազմը կարծում եմ ավելի վճռորոշ է, եւ քանի որ ավելի մեծ ներգրավվածություն կա այնտեղ, սակայն նաեւ Իսրայել-Պաղեստինաս հակամարտությունը, որը կարող է վերաճել Միրզավոր Արևելյան նոր հակամարտության, վտանգավոր է, եւ իր մեջ նաեւ սպառնալիք ունի ապակայունացնելու տարածաշրջանի իրավիճակը, սակայն ես կխուսափեմ մեկնաբանել այն, որ Միրզավոր Արևելքը կարող է դառնալ հենց երրորդ համաշխարհայինի թեժգետը, քանի որ Միրզավոր Արևելքը այնուամենայնիվ ինքնակառավարման զարգացումների մեջ էր այս վերջին տասնամյակներում, եւ սա կարծես այդ ամբողջության մաս է կազմում։ Ամիսներ առաջ պաշտոնական Երևանը ճանաչեց Պաղեստին պետությունը, ինչից խիստ դժգոհ էր Ադրբեջանի հետ ջերմ հարաբերություններ ունեցող Իսրայելը, իսկ հայ-իրանական տասնամյակների սերտ գործընկերությունն ու բարեկամական հարաբերությունները գաղտնիք չեն եւ որևէ երկրի համար։ Կարևոր այս հանգամանքները հաշվի առնելով, ինչ ռիսկեր են առկա հայկական կողմի համար։ Մեզ համար ավելի ճռնտու է ամեն ինչ անել, որ լարվածությունը չվերաճի արդեն ռազմական բախումների, քանի որ եթե մեր կողքի հենց կարևոր հարևան Իրանում տեղի ունենում ռազմական ինչ-որ լարվածություններ, ապա նա արդեն կենտրոնանալու է իր խնդիրների վրա, եւ արդեն Իրանի հետ համակարգել ինչ-որ բան մի փոքր դժվարանալու է։ Պարզ ասած, ստեղծված իրավիճակում հակամարտող կողմերի միջև ուղակի կամ անուղակի թիրախ չդառնալու համար Էդվարդ Բերուջանյանի խոսքով Հայաստանը պետք է դիրքավորվի բացառապես չեզոք դիտորդի կարգավիճակում։ Հակառակ դեպքում Երևանի կողմնակալ քաղաքականությունը խիստ բացասական կանդրադառնա մեր իսկ պետության վրա։ Անդրադառնանք տարածաշրջանային եւ միջազգային զարգացումներին, չնայած օրեր տևած բողոքի ցույցերին Վենեսուելայի ազգային ընտրական խորհուրդը պաշտոնապես արձանագրել է Նիկոլաս Մադուրոյի հաղթանակը նախագահական ընտրություններում։ Սա էլ ավելի է բորբոքել կրքերը մայրաքաղաքի եւ հարակից խոշոր քաղաքների փողոցներում, բողոքի ակցիաներն էլ ավելի են ագնացել։ Իսկ աշխարհի տարբեր անկյուններից դատապարտում են իշխանության կողմից բիրտ ուժի կիրառում։ Ավելին, ԱՄՆ պետքարտուղար Էնտոնի Բլինկենն էլ հայտարարել է, որ Էդմունդո Գոնսալեսն է հաղթել Վենեսուելայի նախագահական ընտրություններում եւ միությունել կոչ արել քվյաթերթիկների հետագա անկախ ստուգում իրականացնել։ Վենեսուելացիների մեծ սերը չի վայելում, բայց 50%-ից ավելի քվե է ստանում։ Վենեսուելայի ազգային ընտրական խորհուրդը պաշտոնապես արձանագրել է Նիկոլաս Մադուրոյի հաղթանակը նախագահական ընտրություններում։ 97% քվյաթերթիկների հաշվարկից հետո Վենեսուելան 11 տարի ղեկավարող Մադուրոն ստացել է ձայների 51.95%-ը։ Իսկ նրա հիմնական մրցակից Էդմունդո Գոնսալեսը 43.18%-ը։ Ընտրությունների արդյունքների հրապարակումից հետո Վենեսուելայում ավելի են ահագնացել ընդդիմադիրների բողոքի ակցիաները։
Պատրաստ եմ փոշու վերածել յուրաքանչյուրին, որը մարտահրավեր կնետի ինձ։ Ես կանեմ ամեն ինչ հեղափոխությունը պաշտպանելու համար։ Հուլիսի 28-ի քվեարկությունից հետո ավելի քան 2000 մարդ ձերբակալվել է։ Չնայած Մադուրոյի սպառնալիքներին եւ ցուցարարների նկատմամբ գործադրվող բիրտուժին, ընդդիմության առաջնորդներից Մարիա Կորինա Մաչադոն անհնազանդության ակցիաները շարունակելու մասին է հայտարարել։ 6 օր դաժան բռնաճնշումներից հետո նրանք կարծում էին, որ մեզ կլռեցնեն և կվախեցնեն, բայց մենք պատրաստվում ենք մինչև վերջ գնալ։ Բացի Վենեսուելայի ընդդիմությունից Մադուրոյի հաղթանակը չեն ընդունել մի շարք երկրներ, այդ թվում Միացյալ Նահանգները։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը գրառում է կատարել սոցցանցերում և նշել, որ ընդդիմադիր թեկնածուն Էդմունդո Գոնսալես Ուրուտյան է հաղթել Վենեսուելայի նախագահական ընտրություններում։ Վենեսուելայում կողմերը պետք է սկսեն քննարկումներ լիազորությունների հարգալից խաղաղ փոխանցման վերաբերյալ, ընտրությունների մասին Վենեսուելայի օրենքներին և վենեսուելացիների ցանկությանը համապատասխան։ Մենք լիովին աջակցում ենք Վենեսուելայում ժողովրդավարական նորմերի վերականգնմանը և պատրաստ ենք դիտարկել դրանց ամրապնդման հնարավորությունները մեր օտարերկրյա գործընկերների հետ։ Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով գերագույն հանձնակատար Ժոզե Բորելն էլ հայտարարել է, որ ընտրություններում քվեարկության արձանագրությունների պատճենները, որոնք հրապարակվել են ընդդիմության կողմից և դիտարկվել մի քանի անկախ կազմակերպությունների կողմից, ցույց են տալիս, որ Էդմունդո Գոնսալես Ուրուտյան ըստ երևույթին նախագահական ընտրությունների հաղթողն է ձայների զգալի գերակշռությամբ։ Եվրամիությունը կոչի անում միջազգային հեղինակություն վայելող կազմակերպություններին քվեաթերթիկների հետագա անկախ ստուգում իրականացնել, իսկ Վենեսուելայի իշխանություններին վերջ տալ ընդդիմության և քաղաքացիական հասարակության անդամների կամայական ձերբակալություններին, բռնաճնշումներին, ազատ արձակել բոլոր քաղբանտարկյալներին։ Կանադայի արտաքին գործերի նախարար Մելանի Ջոլին ևս դատապարտել է բռնությունը և հայտարարել, որ միջազգային դիտորդները ներկայացրել են արժանահավատ ապացույցներ, ըստ որի ներկայացված արդյունքները չեն արտացոլում Վենեսուելայի ժողովրդի կամքը։ Մինչև իշխանությունը տոնում է հաղթանակը, Վենեսուելայի փողոցներում քաղաքացիներ են սպանվում։ Միջազգային մամուլը գրում է մոտ 20 սպանվածի և հարյուրավոր վիրավորների մասին։ Վաշինգտոնը հերթական զգուշացումն է արել թուրք պաշտոնյաներին, եթե Թուրքիան շարունակի Ռուսաստանին մատակարարել ամերիկյան ծագման ռազմական նշանակություն ունեցող սարքավորումներ, Միացյալ Նահանգները նոր սանկցիաներ կկիրառի։ ԱՄՆ առևտրի նախարարի օգնականը կոչ արել թուրք պաշտոնյաներին խստացնել վերահսկողությունը, թույլ չտալ, որ ամերիկյան արտադրության բաղադրիչները հասնեն Ռուսաստան և կիրառվեն Ուկրաինայի դեմ։ Հակառակ դեպքում պատասխանը կլինի ծանր։ Թուրքիայի համար հետևանքները ծանր կլինեն, եթե այդ երկիրը չդադարեցնի ամերիկյան ռազմական սարքավորումներն արտահանել Ռուսաստան։ Վաշինգտոնը հերթական զգուշացումն է արել թուրք պաշտոնյաներին, եթե Թուրքիան շարունակի Ռուսաստանին մատակարարել Ուկրաինայի դեմ պատերազմում առանցքային համարվող ամերիկյան ծագման ռազմական նշանակություն ունեցող սարքավորումները, Միացյալ Նահանգները նոր սանկցիաներ կկիրառի։ Financial Times-ի հետ զրույցում հայտնել է ԱՄՆ առևտրի նախարարի օգնական Մեթյու Ակսելրոդը։ Մեզ անհրաժեշտ է, որ Թուրքիան կանգնեցնի ԱՄՆ տեխնոլոգիաների ապօրինի հոսքը դեպի Ռուսաստան։ Մենք պետք է արագ առաջընթաց տեսնենք թուրքական իշխանությունների կողմից։ Հակառակ դեպքում մենք այլ ելք չենք ունենա, քան սանկցիաներ կիրառելը։ Թուրքիայի զենքի արդյունաբերությամբ զբաղվող և արտահանող այն ընկերությունները, որոնք շրջանցում են մեր արտահանման վերահսկողությունը, ստիպված կլինեն սահմանափակումներով աշխատել։ ԱՄՆ առևտրի նախարարի օգնականը վերջերս էր Անկարայում և Ստամբուլում հանդիպել թուրք պաշտոնյաների հետ։ Նա դեռ այդ այցի ընթացքում դժգոհել էր, որ թուրքական բազմաթիվ ընկերություններ, շրջանցելով ԱՄՆ արգելքը, շարունակում են ռազմական նշանակություն ունեցող տեխնոլոգիաների մատակարարումը Ռուսաստանի Դաշնություն։ ԱՄՆ-ն արդեն առանձնացրել է այդ ընկերությունների ցանկը։ ԱՄՆ առևտրի նախարարությունը պատժամիջոցների ցանկում արդեն ավելացրել է 18 ընկերություն, և եթե թուրքական կողմը չվերանայի իր վարքագիծը, ապա հետագայում այդ ցուցակը կարող է ընդլայնվել։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Եվրամիությունը և Արևմտյան այլ երկրներ 2022 թվականի Ուկրաինայի դեմ պատերազմ սկսելուց հետո տարատեսակ պատժամիջոցներ են սահմանել Ռուսաստանի դեմ, սակայն Թուրքիան ոչ միայն որևէ սահմանափակում չի կիրառել, այլ հակառակը պատերազմից հետո էլ ավելի է մեծացրել առևտուրը Ռուսաստանի հետ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները հատկապես անհանգստացած է այն փաստով, որ հենց Թուրքիայի միջոցով արևմտյան արտադրության էլեկտրոնիկան, հիշողության քարտերն ու ուժեղացուցիչները հասնում են Ռուսաստան և համալրում ռուսական հրթիռներն ու անօթաչու սարքերը, ինչը արտահանման վերահսկողության ակնհայտ խախտում է։ Եվ ուկրաինական և անգամ թուրքական աղբյուրների հետազոտությունների համաձայն, միայն այս տարվա առաջին 6 ամսում Թուրքիան Ռուսաստան է արտահանել մոտ $85 միլիոն սարքավորումներ, այսինքն մի քանի անգամ ավելի, քան 2 տարի առաջ։
2022 թվականի նույն ժամանակահատվածում այդ թիվը կազմել է ընդամենը 27 միլիոն դոլար։ Ռուսաստանի Կուրսկի շրջանում թեժմարտեր են եղել Վլադիմիր Պուտինը, այս հարցով կառավարության անդամների հետ շտաբ խորհրդակցություն է անցկացրել։ Պուտինը Ուկրաինայի զինված ուժերի հարձակումը անվանել է լայնածավալ սադրանք։ Այս ֆոնին Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին 90 օրով երկրում երկարաձգել է ռազմական դրության ռեժիմը եւ զորահավաքը։ ՌԴ ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան էլ հայտարարել է, որ Ուկրաինայի առաջնորդը ռազմական դրությունը երկարաձգելու համար է Կուրսկի շրջանում մսաղացի մեջ գցել իր զինվորներին։ Նոր թեժացում ռուս-ուկրաինական ռազմաճակատում Ուկրաինայի զինված ուժերը օգոստոսի 6-ից զանգվածային հարձակում են սկսել Կուրսկի շրջանի վրա։ Ամբողջ գիշեր Ուկրաինայի զինուժի անօթաչու թռչող սարքերը գնդակոծել են Սուջա քաղաքը։ Ռուսական 10 լրատվական գործակալության տվյալներով զոհվել է 5 մարդ, վիրավորվել 24-ը։ Կուրսկի շրջանի նահանգապետի պաշտոնակատար Ալեքսեյ Սմիրնովը օպերատիվ իրավիճակի մասին զեկուցել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Վլադիմիր Վլադիմիրովիչը իրավիճակը պահում է անձնական վերահսկողության տակ։ Նախագահն ընդգծել է, որ մեր շրջանին աջակցություն կտրամադրվի։ Ավտոբուսներով ու անձնական մեքենաներով մարտական գոտուց ավելի քան 200 մարդ է տարհանվել։ Շրջանում տեղակայվել են նոր ժամանակավոր կացարաններ, ավելի քան 2500 մահճակալով։ Շրջանում բոլոր հանրային միջոցառումները չեղարկվել են։ Ռուսաստանի պաշտպանական գերատեսչությունը հաղորդում է, որ գիշերը երկրի զինված ուժերը եւ անվտանգության դաշնային ծառայության ուժերը շարունակել են ոչնչացնել Ուկրաինայի զինված խմբավորումներն ու ծանր զինտեխնիկան, որը ներխուժել էր Կուրսկի շրջան։ Հաղորդվում է, որ ռուսական կողմը տարբեր միջոցների կիրառմամբ թույլ չի տվել, որ հակառակորդը առաջանա դեպի Ռուսաստանի տարածքի խորքերը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդմամբ Ուկրաինական կողմը Կուրսկի սահմանի մոտ կորցրել է 260 զինվոր և 50 միավոր զրահատեխնիկա։ Կուրսկի շրջանում ծանր իրավիճակով պայմանավորված Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը կառավարության անդամների հետ խորհրդակցություն է անցկացրել։ Պուտինը հայտարարել է, Ուկրաինայի զինված ուժերի հարձակումը Կուրսկի շրջանում լայնածավալ սադրանք է։ Очередную масштабную провокацию. Կիևն անկանոն կրակում է տարբեր տեսակի զենքերից, այդ թվում հրթիռներից, քաղաքացիական շենքերի, բնակելի շենքերի եւ շտապօգնության մեքենաների ուղությամբ։ Կուրսկի շրջանի նահանգապետի պաշտոնակատարի հետ իմ զրույցից հետո մի շարք քաղաքացիական գերատեսչություններին տրվել են հանձնարարականներ՝ տեղի բնակիչներին անհրաժեշտ օգնություն ցուցաբերելու համար։ Telegram-յան հարթակում ռուսական տարբեր աղբյուրներ գրում են, որ Կուրսկի շրջանը ուժած Ուկրաինայի բանակի 400 զինվորականներ իրենց վերահսկողության տակ են վերցրել 3 գյուղեր։ Տեղի ունեցողին զուգահեռ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին ստորագրել է ռազմական դրությունը եւ զորահավաքը եւս 90 օրով երկարաձգելու մասին փաստաթուղթ։ Ուկրաինայի հաջողությունը նսեմացնելուց անմասն չի մնացել Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Զելենսկին Ուկրաինայի քաղաքացիներին ուղարկել է Կուրսկի մսաղած ուկրաինական մահաբեր մոբիլիզացիան եւս 3 ամսով հանգիստ երկարաձգելու համար։ Այսօր նա ստորագրել է համապատասխան օրենքը։ Իդեպ, ռուսական քարոշչամեքենան Կուրսկում գերեվարված ուկրաինացի զինվորականներին ստիպում է նույն ամբովանդակ տեքստեր կրկնել, թե Ուկրաինայից իրենց մսաղաց են ուղարկել։ Մինչև ռուսական կողմը շարունակում է ցույց տալ, թե պատժիչ գործողության ոչնչացնում է Կուրսկի շրջան ներխուժած ուկրաինական զինուժի ստորաբաժանումներին, որոշ զինվորականների էլ գերեվարում, այդ ընթացքում խաղաղ բնակիչների շրջանում ավելանում է զոհերի և վիրավորների թիվը, որոնց մեջ կան նաև երեխաներ։ Մերձավոր Արևելքում լայնամասշտաբ պատերազմի բռնկման մտահոգությունների ֆոնին Հզբոլա խմբավորման առաջնորդը հայտարարել է, Իսրայելի վերջին գործողություններին վճռական պատասխան պետք է տրվի։ Թեհրանը իրեն պարտավորված է զգուն պատասխանել եւ թշնամին սպասում է մեծագույն վախը սրտում։ Իր ուղերձում ասել է Նասրալլահ, հավելելով. Հզբոլահը կպատասխանի կամ միայնակ, կամ տարածաշրջանի Իրանի աջակցությունը վայելող բոլոր խմբավորումների հետ միասին։ Համասը սպանված Իսրայել Հանիեին փոխարինող է գտել։ Քաղբյուրոյի նոր ղեկավար է դարձել Յահյա Սինվարը։ Ռոթերս պարբերականը գրում է, որ Սինվարը 2023 թվականի հոկտեմբերի 7-ին Իսրայելի վրա հարձակման գլխավոր կազմակերպիչներից է եւ իր կյանքի կեսն անցկացրել է իսրայելական բանտերում։ Մինչև Համասը նոր առաջնորդ է ընտրում, Իրանական կողմը վրեժ լուծելու համար պաճիճ գործողություններ է մտածում, իսկ աշխարհից հնչում են զսպության կոչեր։ Մեծ Բրիտանիայի արտգործնախարարը հեռախոսազրույց է ունեցել Իրանի արտգործնախարարի հետ, Թեհրանին
զսպվածության կոչ արել։ Հեռախոսով զրուցել են նաև Իրանի և Ֆրանսիայի նախագահները։ Մասուդ Փեզեշկյան Էմանուել Մակրոնին հայտնել է, որ Իրանն իրեն իրավունք է վերապահում պատասխանել Իսրայելի հանցագործություններին։ Փեզեշկյանը նշել է, որ եթե արևմտյան խաղացողները իսկապես ձգտում են կանխել տարածաշրջանային սպառնալիքները, ապա նրանք պետք է անհապաղ դադարեցնեն աջակցություն ցուցաբերել սիոնիստական ռեժիմին, նաև ստիպեն Իսրայելին վերջ տալ Գազայի խաղաղ բնակիչների զանգվածային սպանություններին։ Սիոնիստական վարչակարգը ձգտում է հրդեհ-հրահրել տարածաշրջանում։ Դատապարտելու փոխարեն Ամերիկան և արևմտյան երկրներն աջակցեցին այս ռեժիմին հանցագործությունների, ցեղասպանության և ահաբեկչության հարցերում։ ԱՄՆ-ն և արևմտյան այլ երկրներ աջակցում են մի ռեժիմի, որը չի պահպանում միջազգային իրավունքի ոչ մի նորմ։ Գերմանիայի արտգործնախարար Աննալենա Բերբոքն էլ մերձավոր արևելքում բոլոր կողմերին կոչ արել հրաժարվել էսկալացիայից։ Լարվածությունից ոչ ոք չի շահում, քանի որ դրա հետևանքով ավելի շատ մարդիկ են ստիպված լինելու լքել իրենց տները և ավելի շատ երեխաներ են կորցնելու իրենց ծնողներին։ Նոր պատերազմը միայն նոր տառապանքներ կբերի բոլոր կողմերին։ Իրավիճակը փոխելու հնարավորություն դեռ կա։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից հայտարարում են, որ շարունակում են ինտենսիվորեն աշխատել մերձավոր արևելքում լարվածության թուլացման ուղղությամբ։ Վերջին մի քանի օրերին մենք մշտական շփում ենք պահպանում տարածաշրջանի և նրա սահմաններից դուրս գործընկերների հետ, հայտարարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը, միաժամանակ վերահաստատել ԱՄՆ-ն պատրաստ է ապահովել Իսրայելի անվտանգությունը։ Ոչ ոք չպետք է գնա լարվածության հետագա թեժացման։ Մենք դիվանագիտական կապեր ենք պահպանում դաշնակիցների և գործընկերների հետ, այս ազդանշանն ուղիղ հասցնելով Իրանին։ Մենք կշարունակենք պաշտպանել Իսրայելին ահաբեկիչների և նրանց հովանավորների գրոհներից, այնպես, ինչպես կշարունակենք պաշտպանել մեր զորքերը։ Իրանի գրոհներն անկանխատեսելի վտանգավոր հետևանքներ կունենա, վստահեցրել է ԱՄՆ պետքարտուղարը։ Իսկ պաշտպանության նախարար Լոյդ Օստինը նորից խոսել է մերձավոր արևելք հավելյալ ռազմական ուժեր ուղարկելու մասին։ Մերձավոր արևելքում մեր ավյակիր հարվածային խմբի ներկայության պահպանման համար ես հրամայել եմ այս ամիս Աբրահամ Լինքոլն նավը փոխարինել Թեոդոր Ռուզվելտ նավով։ Ես նաև հրամայել եմ տարածաշրջան ուղարկել լրացուցիչ հածանավեր և ականակիժներ, որոնք կարող են ապահովել պաշտպանությունը հրթիռներից։ Այս փոփոխությունը կլրացնի մեր արկա պոտենցիալը տարածաշրջանում։ Իդեմս Իսրայել ԱՄՆ տանդեմի Հզբոլահ շարժման առաջնորդ Հասան Նազրալյանն էլ հայտարարել է Բեյրութի արվարձան ների վրա հարցակման պատասխանը կլինի ուժեղ եւ արդյունավետ։ Անդրադառնանք այլ թեմաների։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը եւ Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող Ֆրանսուազ Ժակոբը աշխատանքային այցով տավուշում էին։ Նրանք հանդիպել են Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղում տարբեր հասարակական կազմակերպությունների կին ներկայացուցիչների եւ շահառուների հետ, ապա այցելել ՍՈՍ մանկական գյուղեր հայկական բարեգործական հիմնադրամի այլընտրանքային խնամք ստացող երեխաներին։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանն ու Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող Ֆրանսուազ Ժակոբը համատեղայցով եղել են Տավուշի մարզում։ Իջևանում նրանց Տավուշի մարզպետ Հայկ Ղալումյանը ներկայացրել է մարզում արկախնդիրները, սոցիալ-տնտեսական հիմնահարցերը։ Անդրադարձ է կատարվել կանանց երեխաների հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներին առնչվող խնդիրներին, կանանց զբաղվածությանը, բնապահպանական իրավունքներին, բռնի տեղահանված անձանց իրավունքներին վերաբերելի հարցերին։ Քննարկվել են նաև սահմանամերձ բնակավայրերի բնակիչների իրավունքների պաշտպանության վերաբերյալ հարցեր։ Անահիտ Մանասյանն ընդգծել է, որ ՄԱԿ-ը պաշտպանի հաստատության կարևոր գործընկերներից է։ Լուրջ դերակատարություն ունի նաև Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության համակարգի զարգացման տեսանկյունից։ Պաշտպանը վստահություն է հայտնել, որ համատեղ ջանքերով Տավուշի մարզում հնարավոր կլինի շարունակաբար իրականացնել տարբեր ծրագրեր։ Ֆրանսուազ Ժակոբն էլ իր հերթին ընդգծել է մարզերում իրականացվող համատեղ ծրագրերի կարևորությունը։ Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղում արդեն մարդու իրավունքների պաշտպանն ու Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգողը հանդիպում են ունեցել տարբեր հասարակական կազմակերպությունների կին ներկայացուցիչների և շահառուների հետ։ Մանասյանը կարևորել է կանանց և տղամարդկանց իրավահավասարությունը, գոյություն ունեցող կարծրատիպերի հաղթահարումը, հասարակական և քաղաքական կյանքում կանանց ներուժի խթանումը։ Հայաստանում հանրային գործունեություն իրականացնող կանայք շատ ավելի մեծ մարդակալների առաջադրել մշտապես, քան տղամարդի կարողանալը։ Սկսած օրինակ թիրախավորման առանձնահատկություններից, որոնք կանանց դեպքում են օգտագործվում և տղամարդկանց պարագայում այդ տեսակի թիրախավորում երբեք հնարավոր չեն տեսնել, և դրա միջոցով նաև անձին են շատ ավելի խոցելի փորձում դարձնել, և ավարտած տարատեսակ այլ խնդիրներով, միջավայրային խնդիրներ,
Մարդու իրավունքների պաշտպանի եւ Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգողի ուշադրությունից չեն վրիպել նաեւ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության, այդ թվում անձնական օգնականի ծառայությունների դրամադրման, ֆիզիկական միջավայրի մատչելիության, համայնքային ծառայությունների հասանելիության, մատչելիության ապահովման խնդիրները։ Անահիտ Մանասյանն ու Ֆրանսուազ Ժակոբը Տավուշյանն այդ ծնավարտել են հյուրընկալվելով ՍՈՍ մանկական գյուղեր հայկական բարեգործական հիմնադրամի այլ ընտրանքային խնամք ստացող երեխաներին, լսել նրանց մտահոգող հարցերը։ 15 երկրից հայագետներ, համայնքների ներկայացուցիչներ, կրթօջախների տնօրեններ ուսուցիչներ են ժամանել Հայաստան։ Օգոստոսի 5-ին մեկնարկել է համահայկական 11-րդ կրթական խորհրդաժողովը։ Երկամյա պարբերականությամբ մասնագետները քննարկում են արտերկրում հայկական կրթօջախների առկա հիմնահարցերը Սփյուռքի ամենօրյա և մեկօրյա դպրոցներում արևելահայերենի և արևմտահայերենի դասավանդման հիմնախնդիրները։ Համահայկական 11-րդ կրթական խորհրդաժողովը կրկին մեկ հարկի տակ է հավաքել Սփյուռքի համայնքներում ազգային կրթության և դաստիարակության խնդիրներով զբաղվողներին։ Հայագետներ, համայնքների ներկայացուցիչներ, կրթօջախների հոգաբարձուների խորհրդի անդամներ, տնօրեններ, ուսուցիչներ։ 15 երկրից 100 պատվիրակներ կքննարկեն արտերկրում հայկական կրթօջախների առկա հիմնահարցերը։ Կարևոր, այսպես ասած, շեշտադրումներից մեկը այն է, որ մենք գտնվում ենք կրթական լայնածավալ բարեփոխումների փուլում, և խնդիր կա, որ նույն հանրակրթական պետական չափորոշչին առավելագույնս լինի, այսպես ասած, Սփյուռքի կրթական ծրագրերի համադրելիություն, սա շատ կարևոր խնդիր է։ Երկրորդ, աշխարհը կրթությունը աշխարհում կանգ չի առնում, մենք ինքներս միացել ենք դիցուկ, օրինակ Transformative Education 2030 կամ փոխակերպվող կրթություն 2030 օրակարգին UNESCO-ի, և դրանից ներառում ենք, որից նույն թվային կրթության մեջ թվային տեխնոլոգիաների ներդրումը և այլ ընկերության նպատակադրումները առհասարակ որոշակիորեն ներառվում են։ Երկամյա պարբերականությամբ Հայաստանում գումարվող խորհրդաժողովների ընթացքում ամեն անգամ բարձրացվում են կարևոր հարցեր։ Հստակեցվում կրթության ոլորտում գերատեսչության կողմից իրականացվող ծրագրերն ու ուղենշվում հաջորդական քայլերը։ Սփյուռքում առհասարակ հայապահպանությունը ինքը մշտական մարտահրավեր է, և դա, այսպես ասած, լուծելի մարտահրավեր չի։ Դա ժամանակը իրեն է անում, և մեր խնդիրն է գտնել ավելի, այսպես ասած, կենսունակ մեխանիզմներ Սփյուռքում հայկական կրթության կազմակերպման համար։ Այսինքն, մասնավորապես, եթե առաջ դիցուկ որևէ համայնքում աշակերտների թիվը սովորողների հերիքում էր, որ այնտեղ ունենայինք մշտական դպրոց, չէ՞։ Հիմա դա, եթե այդպիսի կրիտիկական զանգված չկա, կարելի է դա անել մեկօրյա դպրոցի միջոցով, կարելի է անել լրացուցիչ պարապմունքների միջոցով, այսինքն մեր դերն է գտնել բոլոր այդ մեխանիզմները։ Ներկայում 12 երկրում գործում է 15 հայագիտական կենտրոն։ Պետությունն ամեն տարի 2 հայագիտական կենտրոններ է բացում արտերկրում։ Սփյուռքին տրամադրում են նոր դասագրքեր վերապատրաստում ուսուցիչներին։ Գերատեսչությունն այս տարի իրականացնում է կրթամշակութային աջակցության նոր ծրագիր։ Մենք նաև ցանցային հայագիտական համասանի գաղափարն ենք առաջմղում, որի նպատակն այն է, որ հասնենք մի կետի, երբ որ մեր հետազոտողները, այսինքն այդ տարբեր հայագիտական կենտրոնները իրար մեջ հորիզոնական հարցան մեջ հարաբերվելով կկարողանան իրենք ևս տարբեր գիտական ծրագրեր իրականացնել, ու մենք կտանք, ասենք, լրացուցիչ ֆինանսավորում բարձրագույն կրթության գիտության, ասենք, կոմիտեի միջոցներով հատուկ նպատակային տողով, որպեսզի խրախուսենք իրենց մեջ ա. գիտա հետազոտական կապերը հետազոտությունների իմաստով, բ. ակադեմիական և ուսանողական շարժունությունը, որը ևս այդ մոբիլիթի կոչվածը, որ ևս կնպաստի և այդ ամեն մի կոնկրետ կենտրոնի գրավության մեծացմանը։ Խորհրդաշողովի շրջանակներում տարբեր երկրներից եկած պատվիրակները հնարավորություն ունեն ծանոթանալու Հանրապետությունում և Սփյուռքում կրթության ոլորտում առկա իրավիճակին, ուրվագծելու գործակցության եզրերը։ Պատվիրակները նշում են, որ կարևորագույն խնդիրը շարունակում է մնալ հայագիտության պահպանումն ու դրան միտված քայլերի իրականացումը։ Շատ ցանկալի կլիներ, որպեսզի նաև հանրակրթություն մտներ հայոց լեզուն, հայրենագիտությունը, որովհետև Կրասնոդարի երկրամասում կան բնակավայրեր, որոնք գերազանցապես հայերով են բնակված, և գոնե այդ բնակավայրերում դասացուցակային առաջ ժամեր կային հանրակրթությունում, հիմա այդ ժամերը կամաց-կամաց փակվել են, քչացել են, և իհարկե ցանկալի է, որ այդ ժամերը վերականգնվեն։ Սփյուռքից պատվիրակները կներկայացնեն իրենց համայնքներում կրթության կազմակերպման գործի ներկայիս իրավիճակը, ձեռքբերումները, մեթոդական նորարարությունները, հայագիտական կենտրոնների գործունեությունը։ Իտալիայի Պարագայում վերջին տարիներին կրթության նախարարությունը մեծ տեղ է հատկացնում երրորդ առաքելություն կոչվող դաշտին, որը ոչ այլ ինչ է, քան գիտության հանրայնացում։ Այսինքն, երբ որ գիտելիքը, գիտությունը, հետազոտական աշխատանքը դուրս է գալիս ավելի լայն հանրություն։
Արտերկրից Հայաստան ժամանած պատվիրակներն այս օրերին նաև կծանոթանան մեր երկրում մշակված եւ իրագործվող ուսումնական ծրագրերին եւ մանկավարժական ձեռքբերումներին։ Հնգորիա խորհրդաժողովն ամփոփվելու է համահայկական խորհրդաժողովի բանաձևի ընդունմամբ։ Ջրային բարեկային ծառայությունը հուլիսի 1-ից անցել է ուժեղացված ծառայության։ Վերջին 1 ամսվա ընթացքում ջրահեղձ եղած քաղաքացիների դեպքեր չկան, փոխարենը 33 հանցագործության եւ 7781 վարչական խախտման դեպք է գրանցվել։ ՆԳՆ ներկայացուցիչները ամփոփել են 1 ամսվա աշխատանքները։ Սևանալճում ջրային պարեկները 24 ժամ ծառայություն են իրականացնում։ 2 նավ, 12 սկուտեր եւ 20 պիկապ հսկում է լճի առափնյա հատվածը։ Պարեկային ծառայության պետ Արթուր Խուդինյանը նշում է, որ ծառայությունն իրականացվում է 4 հենակետերում. Թերակղզու, Շորժա, Հայրիվանք եւ Արծվանիստ վայրերում, որտիսի կարողանանք 4 կետերից իրականացնել ծառայություն, որտեղ որ կա եւ հանրային լողափներ եւ մասնավոր լողափեր։ Լճում հանգստացողների անվտանգության ապահովման համար շատ կարևոր է ջրային պարեկային ծառայությունը, քանի որ այն դրական ազդեցություն է թողնում Սևանի ավազանում կարգ ու կանոնի պահպանման գործում։ Խուդինյանը ներկայացրել է մինչ օրս իրականացրած աշխատանքները։ Այս ընթացքում բացահայտվել է հանցագործության 33 դեպք, թմրանյութի 7, սառը զենքի 1, մարմնական վնասվածք 1, ապօրինի փայտանյութ 1, ապօրինի ձկնորսություն 9, զենք զինամթերքի հայտնաբերում 2, ինչպես նաև 7781 վարչական արձանագրություն է կազմվել, որից ոչ թափ վիճակում վարելու 208, առանց վարթական վկայական վարելու 373, չամրակապված վարելու հետ կապված 2012, թաղանթապատ կողային ապակիներ վարելու 132, վարելու ժամանակ ծխախոտային արտադրության օգտագործելու 193, առանց տեխնիկական զրնության վարելու 1642, հեռախոսից օգտվելու համար 473, այլ 2000-ից ավել։ Լողալ չիմացող ինքնավստահների, գինով ցած ջուրը մտնողների եւ առհասարակ քաղաքացիների օգնության կանչերն անարձագանք չեն մնում։ Լճում կանոնների խախտման առաջին դեպքն արձանագրվել է հուլիսի կեսերին, դրանից հետո էլ բազմաթիվ իրավախախտումներ են հայտնաբերվել եւ տուգանվել։ Իսկ հանգստացողները պարբերաբար զգուշացվում են լողամիջոցների ճիշտ օգտագործման եւ լողանշաններից այն կողմ չգնալու մասին։ Նորամուծությունն ունենք 24 թվականին անօթաչու թրջող սարքերով իրազեկում է իրականացվում հանգստացողների շրջանում, հանրային լողափում եւ շորժայի հատվածում իրականացվում է 3 լեզուներով՝ հայերեն, անգլերեն, ռուսերեն, որպիսի թե մեր քաղաքացիները Հայաստանի Հանրապետության եւ թե Հայաստանի Հանրապետություն ժամանած զբոսաշրջիկները կարողանան հետևել անվտանգության կանոններին եւ ամենակարևորը պահպանել այդ անվտանգության կանոնները։ Ուշադրություն, հարգելի քաղաքացիներ, ձեր իսկ անվտանգությունից ելնելով փրկարար ծառայությունը զգուշացնում եմ։ Լողացեք միայն վերահսկվող հատուկ լողալու համար սահմանազատված տարածքներում։ Լողացեք միայն ազդալողաններից մինչև ափնկած հատվածում։ Ջուրը մտեք աստիճանաբար, որպեսզի ձեր մարմինը հարմարվի ջրի ջերմաստիճանի։ Հայաստանի հավաքականի նախկին դարպասապահ եւ ներկայում դարպասապահների մարզիչ Ռոման Բերեզովսկին նշել է իր ծննդյան 50-ամյակը։ Ֆուտբոլիստը վերհիշել է իր կարիերայի կարևոր պահերը եւ խոսել արժմյան ֆուտբոլի մասին։ Բերեզովսկին հույս ունի, որ Հայաստանի հավաքականը շուտով կհաղթարի բոլոր արգելքները եւ կմասնակցի աշխարհի կամ Եվրոպայի առաջնությանը։ 19 տարի Հայաստանի ազգային հավաքականի դարպասը պաշտպանած Ռոման Բերեզովսկին 50 տարեկան է։ 19 տարվա ընթացքում Բերեզովսկին 93 հանդիպում է անցկացրել։ Նրա փայլուն խաղի շնորհիվ Հայաստանի ազգային հավաքականը փրկվել է անհուսալի թվացող խաղերում, ունեցել է հաջող հանդիպումներ, տանելով հիշարժան հաղթանակներ։ Երբ Բերեզովսկին դարպասում էր, երկրպագունները հանգիստ էին, իսկ պաշտպաններն ավելի վստահ։ Նա իր խաղակոշիկները մեխին կախելուց հետո էլ չի հեռանում հավաքականից։ Փորձն ու հայկական թիմի հետ արդյունավետ աշխատելու գաղտնիքներն է փոխանցում արդեն նոր սերնդին։ Այժմ մեր ընտրանու դարպասապահների մարզիչն է։ Օգոստոսի 5-ին իր ծննդյան 50-ամյակի օրը Բերեզովսկին վերհիշել է իր անցած ճանապարհը, խոսել Հայաստանի հավաքականի եւ մեր օրյա ֆուտբոլի մասին։
6 տարեկանում որոշեցի զբաղվել ֆուտբոլով եւ կարծում եմ դա իմ կյանքի լավագույն որոշումն էր։ 1996 թվականին ես իմ կարիերան սկսեցի Հայաստանի հավաքականում։ Դա իմ ֆուտբոլային պատմության ամենակարևոր շրջանն էր։ Բերեզովսկու ֆուտբոլային կենսագրությունը հարուստ է, խաղացել է մեծագույն ֆուտբոլիստների դեմ։ Ոչ Ռոնալդուի, ոչ Ջորկայեվի, ոչ էլ անգամ Զիդանի հարվածներն այդքան չեն տպավորել Բերեզովսկուն։ Փոխարենը շատ լավ հիշում է իսպանական Ռեալ Մադրիդի ֆուտբոլիստ Ռաուլ Գարսիայի խաղաոճը։ Նրա հարվածները հետ մղելն ամենաբարդն է եղել։ Ինչ վերաբերում է մեր հավաքականին, ապա ինձ համար ավելի հեշտ էր խաղալ Սարկիսովի հետ, ում հետ որոշ ժամանակ խաղացել եմ նաև Զենիթում։ Մենք միասին նվաճել ենք Զենիթի մեր առաջին գավաթը։ Ռոման Բերեզովսկին իր ֆուտբոլային պատմության մեջ առաջին եւ միակ կարմիր քարտը ստացել է Եվրո 2012-ի Հայաստան-Իռլանդիա խաղում։ Չնայած որ հավաքականը գեղեցիկ առաջին խաղակեսեր անցկացրել իսպանացի մրսավար Իտուրալդո Գոնսալեսի թեթև ձեռքով, Բերեզովսկին հեռացվեց խաղադաշտից եւ մեր թիմը պարտվեց 1-2 հաշվով։ Խաղը հիշարժան դարձավ թե ֆուտբոլիստների, թե երկրպագուների համար։ Բերեզովսկին եւս չի մոռացել այդ դրվագը։ Մենք այդ խաղին լավ ենք պատրաստված։ Մեր հավաքականը այդ ժամանակ միգուցե իր ֆիզիկական, տեխնիկական եւ հոգեբանական հնարավորությունների գագաթնակետում էր։ Առաջին 20 րոպեներին մենք մեծ առավելություն ունեինք, բայց այդ դրվագը էականորեն փոխեց ամբողջ խաղի ընթացքը։ Այդ դրվագը շատ է ուսումնասիրվել եւ ես գիտեմ, որ սխալ չէի, քանի որ ձեռքս չէր դիպել գնդակին։ Եթե դա լիներ մեր օրերում, ապա վստահ եմ, տեսակրկնապատկերների համակարգի շնորհիվ կարմիր քարտը կչեղարկվեր։ Իրան միջական մասնակցությամբ չստացվեց Հայաստանի հավաքականի կազմում երբեք չխաղաց միջազգային մրցաշարերի եզրափակչում, բայց հավատում է առաջիկա տարիներին հավաքականը կկարողանա դուրս գալ աշխարհի կամ Եվրոպայի առաջնության եզրափակիչ փուլ։ Մեր առաջատարները լավագույն վիճակում են եւ ունենք լուրջ շանսեր լուրջ մրցաշարերին մասնակցելու համար։ Խոսելով հավաքականի բոլոր ժամանակների լավագույն ֆուտբոլիստից, Բերեզովսկին նշեց, որ Հենրիխ Մխիթարյանը թիմին լրացուցիչ մոտիվացիա էր փոխանցում, սակայն երբեմն անհրաժեշտ են փոփոխություններ թիմին նոր շունչ հաղորդելու համար։ Հիմա մեր հավաքականում Մխիթարյանին փոխարինում է Էդուարդ Սպերցյանը։ Այսպիսին էր անցնող շաբաթը, հետևեք Free News-ի լրատվությանը, առողջ եղեք։